Տարիներ շարունակ երգիչ Մարտին Մկրտչյանը համարվում է հայկական շոու բիզնեսի ամենապահանջված երգիչներից մեկը։ Նրա թողարկած երգերը մեկը մյուսի հետևից դառնում են իսկական հիթեր և հնչում հայկական գրեթե բոլոր խնջույքների ընթացքում։ Մարտին Մկրտչյանի և Ռիփսիմե Հակոբյանի ստեղծած ընտանիքը ևս պարբերաբար լինում է հանրության ուշադրության և քննարկումների կենտրոնում։ Թեև հայրենիքում հաջող և բավականին ստացված կարիերային զույգը մի փուլում որոշեց տեղափոխվել Ամերիկայի Միացյալ Նահանգներ և այս պահին էլ գտնվում է այնտեղ։ Թե Մարտինը, թե Ռիփսիմեն պարբերաբար հրապարակումներ են անում սոցիալական ցանցի իրենց էջերում, կիսվելով իրենց հետ կապված նորություններով, ինչպես նաև որդիների հետ համատեղ մի շարք հրապարակումներով։ Այս անգամ էլ Մարտին Մկրտչյանը ինստագրամյան իր էջի սթորի բաժնում նոր զվարճալի հոլովակ էր հրապարակել կրտսեր որդու մասնակցությամբ։ Ինչ է? Սիրտը վատ է? Ո՞ւ սիրտն է վատ։ Իկե։ Հլը մի հատ էլ ասա։ Սիրտը վատ է։ Սիրտը շատ վազեցիր, սիրտը վատ է, ծա։ Ի տարբերություն ներկայիս ակտիվությանը կարիերայի սկզբում Մարտին Մկրտչյանը հաճախ հանդես չէր գալիս հարցազրույցներով և ինչպես ինքն էր նշել, դա իր ընտրությունն է, իրենք են այդպես որոշել։ Բացի այդ, եթե քիչ են գերևում, ապա դա պայմանավորված է նաև ժամանակի սղությամբ։ Իհարկե աշխատում ենք քիչ մերժել և դրա համար էլ ժամանակ առ ժամանակ հարցազրույցներ այնուամենայնիվ լինում են։ Մարտինը մասնագիտությամբ ջրաբան է և պատասխանելով հարցին, թե ինչու է ընտրել այդ հազվադեպ պատահող մասնագիտությունը և արդյոք երբևէ աշխատել է իր մասնագիտությամբ, նա նշել էր. Չէ, դեռ առիթ չի եղել իմ մասնագիտությամբ աշխատելու։ Ասեմ, որ երբ սկսեցի երգել և ավելի լուրջ վերաբերվեցի երգարվեստին, արդեն սովոր որում էի ագրարային համալսարանի առաջին կուրսում, այդ պատճառով էլ բուհում շարունակեցի կրթությունս և սկսեցի նաև երգով զբաղվել։ Մինչ այդ սովորել էի ագրարային համալսարանի վարժարանում, որի տնորենը մասնագիտությամբ ջրաբան էր, ինձ խորհուրդ տվեցին ընտրել հենց դա, քանի որ ոչ այնքան հայտնի, բայց և հետաքրքիր մասնագիտություն էր։ Թեև Մարտին Մկրտչյանը ծնվել է երաժիշտների ընտանիքում և ինչպես ինքն էր նշել, երգելու տաղանդը գենետիկորեն է փոխանցվել իրեն, այնուամենայնիվ նա երգել սկսել է 10-րդ դասարանից վերջին զանգի ժամանակ, որից հետո էլ բացահայտել է, որ կարող է երգել։ Վերջին զանգի իմ երգից հետո հնչած բարձր ու երկարատև ծափահարությունները, որոնք երբեք չեմ մոռանա։ Հիշում եմ նաև, որ Թաթա Սիմոնյանի «Տեսար ինչ եղավ» երգն եմ կատարել, որի բառերը բնականաբար փոփոխված էին։ Անկեղծ ասած, ընտանիքս դեմ էր, որ ես երգեմ։ Մեր ընտանիքում երաժիշտներ կային, որոնք չէին ցանկանում, որ ես նույնպես ապրեմ երաժշտական կյանքով, որը լի է բարդություններով, բայց որոշ ժամանակ համոզելուց հետո սկսեցի երգել ու հիշում եմ հորս խոսքերը. «Եթե պետք է երգես, ապա պետք է լինես ամենալավը կամ լավագույններից մեկը»։ Հենց այդ խոսքերով էլ այժմ առաջնորդվում եմ։ Իմ ողջ կյանքում ես ավելի շատ գումար եմ վաստակել այն ժամանակ, երբ ռեստորանում էի աշխատում, ինձ ավելի շատ ձգել է շոուն ճանաչվածությունը, հանրությանը ներկայանալը, մի խոսքով ամեն ինչ անել սիրված լինելու համար, որ երգերդ լսեն, այն որ համերգների ժամանակ ինձ ծափահարում են, ինձ համար մի ամբողջ աշխարհ է։ Ինչ վերաբերում է գումար վաստակելուն, երբեք չեմ նեղվել գումարից ու դրա համար չեմ շոու բիզնեսում կոնկրետ շեշտը չեմ դնում դրա վրա, չնայած չեմ ժխտում, որ գումարել եմ վաստակում։ Ռեստորանային երգիչ եղել եմ, հիմա ուզեմ էլ չեմ կարող լինել, որովհետև նախ և առաջ ժամանակ չունեմ ռեստորանում աշխատելու։ Ես ռեստորանում եմ սկսել, կայացել, ինչի համար երբեք չեմ համաչում, այն ինձ համար մեծ դպրոց է եղել։ Այսօր, եթե ես սիրված եմ, ապա դրա մեջ իր մեծ լուման ունի ռեստորանում երգելը։ Հայրս ժամանակին երգել է պապիկս, Մարտիկ Մկրտչյանը նույնպես հայտնի դուդուկահար էր, մայրս տնային տնտեսուհի է, իսկ եղբայրս աշխատում է պետական համակարգում։ Ես խորհրդակցում եմ մի քանիսի պրոդյուսերիս, եղբորս Միկայի և հորս հետ։ Եղբայրս թեպետ ընդհանրապես շոու բիզնեսից չէ, բայց շատ լավ ականջ ունի։ Չեմ հիշում մի դեպք, երբ նա իմ երգերից մեկը լսի ու ասի, որ այն հաջողություն է ունենալու և այդպես չլինի։ Շատ երաժշտասեր է, մի զգայարան ունի, որը լավ և ճիշտ է աշխատում, ամենամեծ քննադատս խորհրդատուս նա է, առանց վարանելու ամաչելու մի անգամից ասում է այն, ինչ մտածում է։ Եղբայրս էլ էր երաժշտության մեջ շատ զիլ, պարզապես այլ մասնագիտություն ընտրեց։ Թեև այժմ Մարտին Մկրտչյանն ու Ռիփսիմե Հակոբյանը համարվում են հայկական շոու բիզնեսի ամենաօրինակելի ընտանիքներից մեկը, այնուամենայնիվ իրենց հարաբերությունների սկզբնական փուլում նրանք խուսափում էին խոսել իրենց հարաբերությունների մասին։ Մարտինը նշել էր, որ իր և Ռիփսիմեի ընկերությունն առայժմ ուղղակի ընկերություն է։
ոչ մի բան չեմ կարող ասել, որովհետև այդ փաստը ոչ երկելու, ոչ էլ հաստատելու է։ Այսօր ունեն երկիչներ, ովքեր պահանջված են, չնայած որ ամուսնացած են։ Եթե երկրպագուները սիրում են իմ երկերը, ապա ինչ կապ ունի ես ամուսնացած եմ, թե ոչ։ Ամուսնանալու ցանկություն առաջին անգամ ունեցել եմ 18 տարեկանում, շուտով կլրանա 27 տարեկանս, և մինչ օրս ցանկանում եմ ամուսնանալ, բայց ինչ որ բան միշտ խանգարում է։ Համապատասխան թեկնածուն եղել է, հետո չի եղել ու կա, բայց դրա մասին չէ խոսքս, այլ որ միշտ ինչ որ բան չի հանգեցնում ամուսնության, հենց որ իմ այդ դաշտը ազատվի, խոսքս հոգեկան դաշտի մասին է, երբ պատրաստ կլինեմ ամուսնության և վստահ կլինեմ այդ հարցում, ով կլինի, ոնց կլինի, կարևոր չէ, կամուսնանամ, սակայն դա երբ կլինի, համերգիս օրը կամ համերգից 10 տարի հետո, անկեղծ եմ ասում, չեմ կարող ասել։ Ընտրյալս պետք է լինի այնպիսին, ինչպիսին կսիրեմ կամ ինչպիսին սիրում եմ, ում սիրում եմ կամ ում կսիրեմ, նա էլ կլինի կնոջ իմ իդեալը։ Ես միշտ էլ սիրում եմ, միշտ պետք է սիրել, երբ սիրում է, ստեղծագործելը ավելի հեշտ է լինում։ Այնուամենայնիվ իրենց միությունից արդեն տարիներ անց, թե Մարտինը թե Ռիփսիմեն խոսեցին իրենց հարաբերությունների մասին, Մարտինը նաև նշել էր, որ եղել է պահ, որ ինքը դեմ է եղել կնոջ երգելուն։ Երիտասարդ ժամանակները սերը մտածողությունը մի քիչ ավելի ուրիշ տեղ էր, ավելի շատ խանդի ֆոնի վրա մեկ-մեկ զայրանում էի, ասում էի, չէ, չպիտի երգես, բայց հետո հասկացա, որ Ռիփսիմեն ամբողջ կյանքում պիտի երգի, ես իրեն ասել եմ, դու պիտի երգես, որովհետև դու ինձնից լավ ես երգում, ես իրավունք չունեմ քեզ թույլ չտալ, միգուցե ինձ մոտ ստացվեր սիրո հողի վրա կտրեի Ռիփսիմեին բեմից, բայց այդ դեպքում ես կկտրեի իրեն իրենից, ինքը որպես մարդ կվերանար, ինքը եթե չերգեր, չէր կարող սիրել, չէր կարող ապրել, ես կարծում եմ դա չեմ անի երբեք, որովհետև ես սիրել գիտեմ ու ես սիրում եմ ինձ սիրող մարդկանց, այնպես որ ինքը ամբողջ կյանքում պիտի երգի։ Տվյալ հարցի շուրջ խոսել էր նաև Ռիփսիմե Հակոբյանը, նախ պատմելով իրենց ծանոթության մասին։ Այդ ժամանակ ես աշխատում էի Երևանյան հայտնի ակումբներից մեկում, շատ երգիչներ էին աշխատում այնտեղ, բայց միակ մարդը, ում չէի ճանաչում, Մարտինն էր։ Կարճ ժամանակ անց ինքը այնտեղ դարձավ իմ պահապան հրեշտակը, իմ եղբայրը, անգամ ընտանիքի անդամները, եթե իմանում էին, որ Մարտինը ինձ կբերի տուն, ապա հանգիստ էին։ Երկար տարիներ այդպես էր, հարազատ քրոջ ու եղբոր նման էինք, մեր ապագա քավորն ասաց, դուք իրար հետ եք ամուսնանալու, այդ անգամ ինձ վիրավորեց, քանի որ իմ եղբոր պես էի ընդունում, ասացի, անհնար է, բացարձակ կապ չունենք տեսակներով, մենք երկուսս էլ նշում էինք, որ մեր կողքը չի կարող լինել մեր ասպարեզից մարդ։ Ամուսնացանք այդպես, հետո ես նկատեցի, որ ինչ-որ չափով դեմ է երգելուս, պայքարել եմ, շատ հնարավոր է բարդ լինել ապրել երգչուհու կողքին, բայց ինքն ինձ այդպիսին է ճանաչել ու սիրել, ես չէի լինի, եթե չերգեի, եթե դեմ լիներ, էլի կլինեի իր կողքին, բայց ապագայում ինքն ինձ չէր սիրի, որովհետև ես ինպես չէի լինի առանց երգի, նշել էր երգչուհին։ Ամբողջ Մայամին թալանած, Լոս Անջելեսը կերած խմած Գուչիով, Պրիվետ աղբեր ջան, ո՞նց է գործերդ, Հացի փողով կարող է կարանա իր օգնել, աղջիկի ջան, նույն բազմազավակ է, ինչի է այս ամեն ինչի մեջ նաև երեխաները տեղավորվում, ուր են մնացածներ։ Գելա տանի պատիվ տա, Սաղ Մայամիուն ծախսել ա, Սաղ Լոս Անջելեսը կերել ես, դու սար ապտով։ Ես չէ, ես կտանես ինձ In-N-Out ուտեմ, դիետեք In-N-Out, ավայ գնացի։ Ես կեզ որ խնդրեմ մի այդ պուրնու մրջունը կարտասան ես։ Չէ։ Ինչու։ Բլակ։ Բլակ։ Լավ, մի հատ էլ չպուրնու մրջունը ու վերջ։ Be